Եթե այս դերասանները փող չեն բերում, այս թատրոնին, ուրեմն պետք չեն։ Մենք ինչ-որ բան ավելանում ենք, որ օտարերկրացիները ուրիշ ձև մեզ տեսնեն։ Մենք կրկնօրինակելու չեմպիոն ենք։ Տիգրան Մեծ, ծովից ծով Հայաստան, առաջին քրիստոնեություն ունեցող ազգ, լավագույն ազգ, ու բան չունենք անել։ Երեխայա թող մի երկու հատ էլ համեր չգնա, հասկացանք։ Մենք պատերազմը պարտվեցինք, որովհետև սիտկոմ էինք նայում։ Ինչ հրաշավոր մտքեր են ձեզ մոտ։ Ոնց եք? Լավ, դուք ոնց եք? Լավ. Մի քիչ մրսած, բայց խոսք են տվել, որ շուտով կապակին վեր։ Ինտերվյուներից էինք խոսում, մինչ սկսելը, ասում եք չեք սիրում տալ ինտերվյուներ, ասում եք, որ սիրում եք անկեղծ ազնիվ խոսել ու հիմնականում մարդիկ ստում են ինտերվյուների ժամանակ, իսկ դուք չեք սիրում դա անել։ Ես կարծում եմ, որ տենց ամեն անգամ ինտերվյու տալը սխալ է, որովհետև մարդ պետք է մի քիչ ապրի, հա, հասունանա, մեծանա, ինչ-որ ժամանակ փոխվի, որ գուցե իր մտքերն է փոխվեն, ինչ-որ մի բան նոր հասկանա այս կյանքում։ Իսկ որ ասում եք, ստում են մեծ մասը։ Հա, հաճախ երբ որ ես միացնում եմ հեռուստացույց և չգիտեմ, տենց ընտանեկան զույգեր են լինում, բան, որ ասում են, մենք այնքան համեր աշխենք, այնքան սիրով ենք, բան։ Ընդհանրապես ինչ-որ շատ է սուտ է էլի, որ ճանաչում ես մարդկանց, գիտես ինչ տեսակ մարդիկ են նրանք, բայց հենց մանավանդ արտիստները հենց կամերային տեսնում, հենց մեր լեզով ասած ռեքը, հա, մատորը հենց տալիս են, կերպարանափոխվում, դառնում են լրիվ մի քիչ փողոցային լեզով ասած իրանց երազած մարդն են դառնում։ Այսինքն մեզ մոտ կեղծը շատ է այդ պատճառը։ Իհարկե ոչ բոլորի մոտ, հիմա չմտածեք, ասում եմ, բոլորն են այդպես, չէ։ Տոկոսային հարաբերությամբ շատ քիչ են իրական արվեստագետները, որոնք պետք են մեր երկրին, պետք են մարդկանց, չնայած այդ մարդկանց կյանքն էլ անդադար ճիշտ չի դասավորվում, որովհետև այդ տեսակ մարդիկ միշտ ինչ-որ կարծես խանգարում են, թե ինչ-որ ավել զգոնություն են մտցնում, իսկ մարդկանց դա պետք չէ, իրանք սիրում են ծիծաղել, ուրախանալ, պարել, քեֆանել։ Դուք շատ եք ասում, որ հումորը չեք սիրում, ու մենք պատերազմը պարտվեցինք, որովհետև սիտկոմ էինք նայում, ինչ-որ սենց ձևակերպում ունեիք։ Իմ միտքը հետևյալն է, որ երբ որ դու ունես հերոսներ, երբ որ դու ունես մոտավորապես 30 տարի ժամանակ ու դու ոչ մի քո հերոսի մասին ֆիլմ չես նկարահանում, չես խոսում նրա մասին, մոռացության ես տալիս, թե սխրանքները, թե այն մարդկանց կյանքերը, ովքեր հանուն երկրի մահացան, զոհվեցին հանուն երկրի, ընդամենը 1-2 ֆիլմ կա, մի վախեցիր նա, էլի մի 2-3 ֆիլմ կա ու վերջ, բայց կան կողքը մնացած լիքը զիբիլ, որ ուղղակի մարդու ուշադրություն շեղում է։ Մեզ, ոնց որ ասեն, նայեք այն կողմ, նայում ենք այն կողմ, այս կողմից գլուխներս կտրում են։ Իմ մոտ այդպիսի տպավորություն է։ Լինի դա սիտկոմ, թե ինչ-որ հումորային հաղորդում, թե ինչքան կարելի է։ Բա երբ ենք նայելու մեր պրոբլեմները, երբ ենք վերադաստիրակվելու, երբ որ անդադար բերաններս այսքան բաց ծիծաղում ենք այդ վերադաստիրակվելը։ Հերոսների մասին ֆիլմեր, ասում եք, որ պետք է շատ նկարվեն, դա ինչ է տալու մեր ազգին։ Գիտեք, իմ կարծիքով յուրաքանչյուր ֆիլմ, գիրք, երբ որ մարդ կարդում է կամ նայում է, ինքը ինֆորմացիա է ձեռք բերում։ Իսկ ինֆորմացիան ավելի լավ երևի մարդ հասկանում է աչքերով, երբ որ տեսնում է դրա մասին, ուզում է նմանվի, ուզում է տեսնի, թե ինչպես են եղել իր նախնիները, ու ինչ-որ բան ոնց էլ չլինի, դա իրան վերցնելու է։ Մտքի պակասա, իմացության պակասա, թե հատուկ պլանա, որ չլինեն այդպիսի բաներ, այսինքն մենք մեր հերոսներին չճանաչենք։ Հա, անունները գիտենք, բայց չգիտենք ոնց են եղել, ինչ տեսակ մարդ են եղել, ինչ միտք ու հոգի են ունեցել, ոնց են սիրել տունը, կնոջը, մորը, ընկերներին, երկիրը։ Չէ, դա դաստիարակությունը, մարդ որ նայում է, դրանով դաստիարակվում է։ Սովետական տարիներին ռուսական ֆիլմերի վրա էին մարդիկ դաստիարակվում,
germanacinerin հաղթեցին, երկեր էր գրվում, ֆիլմերում անթատ հերոսություններ էին ցույց տալիս, մենք հիմա այդ չունենք։ Ով ու վրա ինչքան լավ տժած, այնքան բերանը բաց ծիծաղացին, ինչ որ հումորներ արեցին, էժան, չգիտեմ, դա ոչ անելու է, ոչ ինչու, կարող է, հա, շատ նեղ շրջապատում ինչ-որ բաներ քեզ թույլ տաս, բայց երբ որ նայում են քեզ լիքը ուսանողներ, աշակերտներ, ինչ են սովորելու։ Ենթադրվում է, որ նաև չեք խաղա ինչ-որ կատակերգական դեր այս պահին։ Չեք խաղա, ինչի, կատակերգականը հիմա մեր ժողովրդին սովորացել են, որ կատակերգականը կամ ինչ-որ սենց բերանը ծուռ կամ ինչ-որ ձայնը փոխած խաղալն է, բացարձակ ես չեմ կարծում, որ դա այդպես է։ Ես իհարկե խաղա մեծ հաճույքով, փորձեր էլ արել եմ խաղալու, բայց եթե լավ սցենար լինի, օրինակ մեծ հաճույքով Քաչնազար խաղա։ Ինչի, որովհետև շատ հետաքրքիր լուծում է, պարտադիր է Քաչնազարը պուճուր, նիհար, այսքան քթով մարդ լինի։ Չէ, ավելի հետաքրքիր չի, որ մարդը բոյով է, խոշոր է ու էլի ինչ-որ վախ ունի մեջը։ Ինչ-որ անգլիական հումոր, հա, թույլ տվեք ասել, այդ երևի ավելի ինչ-որ… Դե, բայց անգլիական հումորը ամեն դեպքում էլի զսպվածություն ունի այդ մեջ։ Այսքան դուք առհասարակ զսպվածություն եք սիրում կյանքում։ Չեմ կարող ասել, չէ, դե ինչ-որ պահեր կա, որ պորտքումներ պետք է լինեն, յուրականչում ասպարեզում, պորտքումները պետք են։ Իսկ ձեր տղաներ, երկուսն էլ տղա են։ Այո։ Իրենց ասում եք դրա մասին, որ պետք է զուսպ լինել, պետք է լինել։ Անպայման, ես սիրում եմ, երբ որ երեխան ճիշտ դաստիարակություն ստանում։ Մի քիչ այս կողմ, մի քիչ այն կողմ, իհարկե չկա այդպիսի հասկացողություն, հենց ճիշտ դաստիարակությունը որն է, բայց չափազդեված մտածելով այդպես պահիտակ հիմար մտքեր բոլորին էլ այցելում են, լինում է այդպիսի բաներ։ Բայց երեխաները ինչ մեղք ունեն, եկեք նրանց համար համերգներ կազմակերպենք։ Այդ որ մենք մեզ համար համերգ չեն կազմակերպել, ինչով ենք վատը, ինչով ենք սխալ։ Երեխայա թող մի երկու հատ էլ համերգ չգնա, հասկացանք։ Ինչ է քեզ, ուր ա գնալու այդ ամեն ինչը։ Հետաքրքիր տենց պատմություն կա, չէ, որ գյուղացին գնում ա Աստծո մոտ, ասում ա, խնդրում եմ նենց հարա, այս ցորենս անթատ արևտեն ա, որ լավ աճի։ Ինչ որ ժամանակ հետո 3 մետրանոց ցորեններ են լինում, բորը բացում է, մեջը փուչ է։ Աստուն ասում է, բայց ես քեզ խնդրել էի արև, ասում է, հա, այտենց էլ արել եմ։ Քո ցորենը ոչ կարկուտ տեսա, ոչ ցուրտ տեսա, ոչ ձմեռ տեսա, դրա համար էլ էս փուչ մեծացել է։ Մտածում եք նորից ընտանիք կազմելու, նորից երեխաներ ունենալու մասին։ Դա ինչի՞ չէ։ Ես կարծում եմ, այո, մարդ պետք է շատ շատ զավակներ ունենա, երեխաներ ունենա։ Իսկ դուք ունեք վստահություն, որ ստացվելու է այս մեկը կստացվի, թե նորմալ է, որ չստացվի նորից։ Որտե՞ղ սովորաբար մարդիկ ու մոտ մեկ կամ երկու անգամ չի ստացվում, միշտ վախ են ունենում, որ բա որ նորից նույն ձև լինի, նորից չստացվի, ձեր վերաբերմունքը ինչպիսին է։ Դե որ վախենաս, ուրեմն պետք է ոչ մի բան չանես այս կյանքում։ Եթե վախենաս պատասխան տալուց, երբ որ քեզ մեղադրում են կամ նեղացնում են, երբ որ ուզում են հողդ խլեն կամ չգիտեմ քեզ սխալ են հանում ու դու վախենում ես պատասխանես, չէ, ինչի համար, երբ որ մարդ ուզում է նորմալ ապրի, այդ իր ընտրությունն է, ինքը պատասխանատու է իր ընտրությունների համար, ինչի պիտի վախենա։ Սունդուկյան թատրոն ընդունվեցիք, մի ներկայացում խաղացիք, Սասնաց Ռերոնցով, և էլ դուրս եկաք թատրոնից, էլ չխաղացիք։ Պատճառը որն էր գնալու թատրոն, և որն էր պատճառը դուրս գալու թատրոնից։ Պատճառը երևի նա էր, որ ես ուզում էի փորձեի։ Հետո ոչ ասեմ, ես չփորձեցի, նստեմ ասեմ, բայց փորձեր գուցե ինչ-որ։ Գիտեք, թատրոնից ես դուրս եկա, խաղացի 4 ֆիլմում և 1 մինի սերիալում։ Այսինքն թատրոնից ես խանգարում էր մյուս մասը անել։ Երկրորդը ես չեմ կարողանում 7-8 ամիս անել նույն բանը։ Անընդհատ հիմա իմ կարծիքով ժամանակները փոխվել են, կարելի է 1 ամիս փորձանել, 1 ամիս բեմի վրա փորձանել և կարելի է հանձնել այդ ներկայացում արդեն։ Տանջվել այդքան, ինչ որ մեկը ուշանա, ինչ որ մեկը 3 ամիսա դեռ տեքստը չգիտի բեմի վրա կանգնած, ինչ որ… Ես սովորել եմ ուրիշ տեսակ աշխատելու։ Եվ հետո այն գումարը, որ կարելի է ստանալ թատրոնում, դա ուղղակի… Ես չեմ կարող մեղադրել թատրոնի դերասաններին։ Եթե մեղադրեմ, կստացվի, որ բա ինչի իրանք
ինչ ուր գնան նախարարին դուրը ջարդեն մտնեն, տնորենին թատրոնի չէ ինչ անի այդ մարդը, բայց ձևեր կարելի է, գիտեք, ձևեր կարելի է երևի, ես մի քանի ձև մշակել եմ իմ ուղեղում, տա աստված, որ ինչ-որ իմ սեփական, չգիտեմ, թատրոնը կամ սեփական ասելով ո՞նա, ինչ-որ սխալ հնչեցա, սեփական թատրոն։ Ձեր նախաձեռնածը։ Հա, գիտեք, պետքա չֆինանսավորվի թատրոնը, որ ինքը ունենա մրցունակ կազմ, որ եթե այս դերասանները փող չեն բերում այս թատրոնին, ուրեմն պետք չեն։ Դերասանը, երբ որ պետական հովանավորչությամբ, հա, պետությունը այդքան փող է տալիս, ինքը կյանքում չես հանդիպի մի դերասանի, որ վարակույրի հետևից նայի, ասի, այսօր դահլիճը լիքն է, տոմսերը սպառվել են։ Չէ, իրան ձեռ չի տալիս։ Ինքը շատ հանգիստ է։ Հարցում ես, ասում ես, ֆիլմ վերջի անգամ երբ ես նայել, ասում ա, մի ամիս առաջ NTV-ով մի հատ սերիալ եմ նայել, հասկանում եք, դերասանը թատրոնի, ոնց որ ֆուտբոլիստը, ասենք, երբ որ խաղում ա ինչ որ մի հատ հայկական թիմում, բացի իր խաղերից ինքը ուրիշ խաղ չնայի, իսկ երբ որ ինքը իմանա, որ իրան կարող ա հանեն, ինքը արդեն ստիպված պետք ա լավը լինի, պետք ա ամենից ինֆորմացված լինի, պետք ա անընդհատ քրտնաջան աշխատի, ու դա կբերի իր հետևանքը, դրա համար մարդիկ գանկնային կասեն ամեն անգամ ես մարդը հետաքրքիր ա, լավն ա բեմի վրա, եկեք ինչքան ա, այդ 1000 դրամ չէ, պետք ա 15000 լինի տոմսը թատրոնի, ամեն մի հիմարության համար փող ունեք, բայց թատրոնը հենց ասում են 5000 դրամ, դա ի՞նչ թանգ ա, իա, հաստատ թանգ ա։ Հիմա Կապանի թատրոնում եք։ Հիմա հա։ Այնտեղ ի՞նչ ա, ուրիշ ա, թե պատասխանատվության զգացում ա, որ պետք ա լինեք այնտեղ։ Պատերազմի ժամանակ և պատերազմից հետո ես որոշեցի հենց լինել Կապանում։ Ինչի հենց Կապանում։ Որովհետև դարձավ սահմանամերձ քաղաք Կապանը, շատ մոտ կանգնած իրար, թշնամիներ չեն վախում այդ բառը ասելուց, գիտեք, հիմա ինչ-որ մոդա է, թե վախենում են ասել թշնամի բառը, հակառակորդ։ Հակառակորդը սպորտի մեջ է լինում, հակառակորդ, այդ մարդը ինձ թշնամի է, ես ստենց եմ ընդունում ու չեմ վախենում դրանից։ Թշնամին կանգնած մի քանի մետրի վրա դու փորձում ես ապրել, արարել, ստեղծել, ինչ-որ բան ծախել, բան գնել, երեխեքին դպրոց տանել, մանկապարտեզ տանել, այդ մարդիկ, չգիտեմ, հանկարծ չզգան, որ ինչ-որ լքված են, թե ինչ են։ Ես շատ լավ ընկերներ ունեմ այնտեղ, Տիգրանը, Իշխանը, նրանց հետ մենք փորձեցինք ալբոմ ստեղծել երաժշտական, Տիգրանը թատրոնի տնորենն ա Կապանի, Իշխանը գեղարվեստական ղեկավարն էր այդ տարիներին, այդ ամիսներին, ու ստեղծվել են երաժշտություններ, երգեր, բառեր, մտքեր, որոնք արտահայտում են ստեղծողի հոգեվիճակը այդ պահին, ստեղծագործողի, մարդու, հայ, տղայի էմոցիան, հա, թե ինչ ա զգացել այդ պահին, ոնց ա պատկերացնում ելքը, հայրենիքը իր համար ինչ ա։ Բայց դա ինչ կապ ունի թատրոնի հետ, մի քիչ լավ չէ, ինձ թվաց Կապանի թատրոնում ինչ-որ… Կապանի թատրոնում, հա, դե մենք փորձում ենք այնտեղ և բեմադրություններ անել, և հենց այդ ալբոմը խաղալ այնտեղ, մենք սկսեցինք այդպես, ու ինքը մեծացավ, հա, մեր ասելիքը, ու որոշեցինք, որ ալբոմ ստեղծենք, որը բավականին դժվար ու բարդ էր դա անելը, պարզվեց, ոչ ոք չի սիրում պարզ խոսել, ճիշտ խոսել, այլ ավելի լավ է դհոլ զուռնա լինի, կամ ասեն սիրտս դնեմ սրտիտ մեջ, մորգի աշխատողի երգեր էլ, չգիտեմ, այդ բանը ավելի շատ է մեր մեջ, այդ կեղչկությունը երևի, այլ երգեր, որ ինչ-որ մի բանի մասին է մտածել ա տալիս։ Ասում եք, որ այդ ալբոմը ստեղծել եք ու հույս ունեք, որ գոնե 10 հոգու մեջ գիտակցություն կփոխվի, ինչի մասին ա խոսքը, ինչ պետք ա փոխվի, ինչ ա մեզ պակասում։ Ինձ համար հայ կերպար ուրիշ է, հա, ես ուզում եմ, ինչպես ասեցիք, այդ երգերը լսեն 10 հոգի բան, հասկանան, թե կարելի է ուրիշ տեսակ էլ լինել, ես իմ նախնիներից ուրիշ տեսակ եմ տեսել, երևանցին, որ նա հայ է, որ նա, ես մինչ հիմա այդպես եմ ապրում։ Ինչ եք տեսել, որ հիմա չեք տեսնում, կոնկրետ բաներով էլի, հատկանիշներով։ Ես տեսել եմ ճաշակ, որակ, հայրենասիրություն, հարգանք, մակարդակ, այն կարգի, որ
սովետական միության ժողովրդական արտիստները հաշվի էին նստում մեր արտիստների հետ։ Հիմա այդպիսի բան որտեղ եք տեսել։ Հիմա մենք իրանց համար ինչ որ վերջի սորտի, վերջի կարծիքորիայի երկիր ենք ու դերասաններ ու արվեստագետներ։ Փչացավ, ամեն փչացավ, երևի։ Էլի այդ ազատության հետ է հա կապված, երևի անկախությունից հետո տենց բոլոր որոշեցին, ես այս տեսակ պիտի երգեմ, ես այս տեսակ պիտի խաղամ, իմ կարծիքով ես ա ճիշտ։ Չգիտեմ որն ա ճիշտ, թողել որ մարդ ազատ իր երաշտական ճաշակը արտահայտի, թե այն որ կար թույլտվություն, հա նայում էին, ասում էին, ես երկը կարա հեռուստատեսությունով գնա, ռադիոյով հնչի, թե չէ։ Ձեր խոսքում միշտ պնդումներ կան, որ հայը աշխարհի լավագույն ազգերից մեկն է։ Ձեզ դուք ուզում եք, որ այդպես լինի, թե իրականում այդպես է այսօրվա մեր հայը։ Հավակնում է լինել աշխարհի լավագույն ազգերից մեկի ներկայացուցիչը։ Հա։ Հա։ Ես այն քիչ տոկոս հայերի մասին եմ հիմա խոսում։ Ես հիմա փողոցով որ քայլում եմ, շատ հաճախ տեսնում եմ, որ հա հայերեն է խոսում, բայց այդ մարդը հայ չի։ Զգում եմ։ Բայց այն ամենից, ինչ որ մենք տվել ենք աշխարհին, այն պատմությունը, որ մենք ունենք, որը ոչ մի տեսակ ոչ ուզում ենք ինչ որ մեկին նկարանել, ցույց տալ, այլ մենակ խոսում ենք։ Կողքի հարևան պետությունները էլ ֆուտբոլային ակումբների վրա են գրում իրանց անունները, էլ ես մինչեր են նկարահանում, այսինքն մեծ մարքեթինգ ա գնում, PR-ա գնում, մենք ոչ մի բան չենք անում, մենք խոսում ենք, այդքան երևի հանգիստ ենք այդքան, հա։ Չէ, շատ հանգիստ չենք, ինչ որ ամեն ինչ խառնվեց իրար։ Ես վերջերս դպրոցին շատ եմ գնում, հրավիրում են, տենց երեխաները ուզում են շփվեն, նկարվեն, երևի չգիտեմ ինչն ա իրանց գրավում այդ ամեն ինչի մեջ։ Ես իրանց ասում եմ, օրինակ, որ քո ընկերը Ռուսաստանից կամ ինչ-որ մեկ է ծանոթանաս, կա, այս վերջերս շատ են տուրիստներ գալիս, բան, դու որ ասի կպատմես ինձ քո երկրի մասին, դու ինչ ես պատմելու։ Այնքան եմ ուրախանում, որ երեխաներ կան, այնքան ինֆորմացիա ունեն։ Ոնց որ ես ուզենամ, որ ամեն ինչ անեմ այդ երեխաների համար, որ իրանք գնան առաջ, իրանք լինեն ինչ-որ կարևոր օղակում, թե չգիտեմ, կառավարության, սպորտի, իրանք պետքա լինեն լավ տեղ, որտեվ այդ երեխան այդ տարիքից, որ գիտի իր երկիրը, ես բազմից ասել եմ, հայրենասիրությունը սկսվում է հայրենաճանաչությունից։ Տեսեք, ձեզ չեն նայում միայն փոքրամասնությունը, մասին հիմա դուք խոսում եք, դուք ավելի զանգվածային, այսինքն հանրային մարդիկ ձեզ ավելի շատ շերտեր են, այսպես ասած, նայում, ու ամեն անգամ, երբ որ դուք ասում եք հայը աշխարհի լավագույն ազգերից մեկն է, այն մարդը, ով որ ձեր նշած փոքրամասնության մեջ չի, ինքը իրան լավ ազգում, ու ինքը մտածում է, որ ինքը իրոք լավագույն ազգերից մեկն է, ու ինքը ամեն ինչ ճիշտ է անում։ Հիմա դա հնչում է որպես մեղադրանք։ Չէ, ինձ հետաքրքիրը, արդյոք պետք է այդպես ասել, թե պետք է սխալը ցույց տալ, վատը ցույց տալ ու ասել, որ այ գիտես, այս էլ կա։ Ես կողմնակից եմ հենց ձեր ասած վատը սխալը ցույց տալու, այո։ Բայց առաջարկում ես այդպիսի ֆիլմ, հա, այդպիսի ինչ-որ գործը, բոլորը ասում են, չէ, չէ, պետք չի, բայց հենց մեզ էտա պետք։ Իսկ ես, երբ հերոսացով ասում եմ, հայը աշխարհի ամենալավ ազգն է, ես ինչ-որ չափով նաև փորձում եմ իմ արվեստով դրան ինչ-որ ասել, թե ինչ նկատի ունեմ, ինչ եմ ուզում ասել դրանով։ Մարդիկ չպետք է ֆիքսվեն երևի մի նախադասության վրա, այլ պետք է նայեն այդ մարդը ինչ տեսակ մարդ է, որ այդպես խոսում է։ Որտեվ ես ընկալում եմ դա որպես այն միֆերից մեկը, որոնց մենք հավատում ենք ու մեծամտանում ենք դրա վրա, այսինքն Տիգրան Մեծ, ծովից ծով Հայաստան, առաջին քրիստոնեությունը ընդունող ազգ, լավագույն ազգ, ու բան չունենք անել, այդ ամեն ինչը արել վերջացրել ենք արդեն, ինչի մասին ենք մտածում։ Ու լավ ասեցիք, արել վերջացրել ենք արդեն, որովհետև էլի դա գալիս է հենց մեզնից, մենք աշխարհին տվել ենք գիտնականների, կոմպոզիտորների մի մեծ փունջ, հա, լավ մարդկանց, որոնք այնքան բան են ստեղծել, որ անընդհատ ամեն օր իմանում ես, որ չգիտեմ, էս մի գյուտը էլի հայա ստեղծել, այն մի բանը, այսինքն ինչ որ մենք այդքան էլ անիմաստ չենք ապրել դարերով։ Չէ, բնավ ես չեմ փորձում ասել, որ չեմ նսեմացում, չեմ ասում, որ մենք չենք արել, մենք կարել ենք, այսօր մենք ինչ ենք անում, այսինքն անընդհատ անցյալի վրա հենվել, ու այդ նույնն է, ոնց որ մեկը ինչ-որ շատ հարուստ կամ շատ հաջողված մարդու թորա լինում, ու ինքը ոչ մի բանի հասած չի լինում, հակառակը տանուլ է տարիս ամբողջ հարստությունը, ամբողջ իրանց ընտանիքի պատիվը, հա, բայց ինքը այդ հպարտ ենց ապրում, որ ինքը այդ մարդու թորն է։
Բայց ինքը ոչինչ չի արել, նույնը մենք հիմա այսօր այն Հայաստանի թորն ենք մենք, հա, որ ապրում ենք այդ մեր պապերի ստեղծած այդ անունով ու մենք փչացնում ենք այսօր դրա համար, դուք ճիշտ եք ասում, առաջ սովետական միության ժամանակ մեզ հարգում էին, պատվում էին, հա, ուրիշ ձև էին տեսնում, բայց մենք այսօր ոչինչ չենք անում, դրա համար արժանանում ենք այդ վերաբերմունքին, որ մեզ վերաբերում է որպես ցածր կարգի, որպես պետություն, դա շատ մեզ վիրավորում է, բայց ինձ թվում է շատ բնական է, հա, մարդկա որ չի վիրավորում, իհարկե դու կարծում ես բոլորին դա վիրավորում է։ Ես բազմիցս գնացել եմ Մոսֆիլմ, շաբաթը 2 անգամ էստեղից ինքնաթիռով գնացել եմ Մոսֆիլմ, ինձ ասում են կաստինգա, խոսա ակցենտով ռուսերեն, ես ասում եմ չէ, ինչի։ Ասում եմ դուք ուզում եք, որ ես ակցենտով խոսամ, իսկ ինձ դերասան պետք չի, պետք է ինչ-որ մեկը, որ սխալ ռուսերեն է խոսում։ Ես բոլորին մերժել եմ, այնտեղ բազմիցս տենց ինչ-որ կռիվներ ա եղել տարբեր, ու ինձ ռուսը հետաքրիր բան ասում, ասում է ես ոնց բա ցույց տամ, որ դու հայ ես, նա վրացի, նա այն, այլ տեսեք ուր ենք հասել։ Այսինքն ակցենտով պետք է իրանք հասկանան մենք ով ենք, ու դրանից ոչ ոք չի վիրավորվում, մի 2-3% է, որ սիրտ այդ պահին սկսում է ծանր աշխատել, որ ասում է ոնց այդ մեզ եք ասում։ Ոչ ոք երբեք չի խոսում դրա մասին, հա, շատ անվանի դերասաններ, շատ լավ էլ ակցենտով հայ խաղում են ֆիլմերում, հա, ու դրա համար հետաքրքիր էր ձեր մոտեցումը, ու փաստորեն սկզբունքային հարց է դա ձեզ համար։ Իհարկե, ես դա չեմ անի, ինչի պետք է անեմ, 2 կոպեկ փողի համար։ Ժա, ես դա շատ հարգում եմ, շատ համարում եմ, շատ լավ բան եք անում, այստեղ ուղղակի ինձ մոտ ուրիշ հարց է առաջանում, մենք ինչ-որ բան ավելանում ենք, որ օտարերկրացիները ուրիշ ձև մեզ տեսնեն, արդյոք բնական ու նորմալ չի, որ իրանք մեզ այդպիսին են տեսնում, ձեր կարծիքով, սենց վերանանք բոլոր բաներից ու մի վարկյան պատկերացնենք ինչպիսին ենք մենք այլ ազգիների աչքերում։ Ես իմ կարծիքով դե մեծամասնությանն են նայում մարդիկ, ինձնով չափում են իմ ընկերները, նույն ժողովրդական արտիստեր ընկերներ ունեմ Ռուսաստանի, շատ հայտնի մարդիկ ունեմ, իրանք ինձնով են նայում Հայաստանին, բայց դե մնացածը նայում են այն մարդկանցով, ովքեր բոլորս լավ գիտենք, այնքանավոր էլի։ Ես ինչի եմ այս ամբողջ խոսակցությունը, ասենց, ինչի եմ տանում էլի, ես ոչ թե ուզում եմ ասեմ, որ դուք սխալվում եք կամ չոր մեկը սխալվում է, դրա մասին չի խոսքը, ես ուզում եմ մենք ի վերջո հասկանանք, մենք շարունակում ենք դեռ այդ միֆերով ապրել, թե չէ, ու մենք մեզ ինքներս անընդհատ խափում ենք, թե չէ, ի վերջո պետքա դուրս գանք այդ շրջանից, որտեղ մենք խոսեցիք, հա, մեր կոմպոզիտորները, գերմանացիները ունեն հրաշալի կոմպոզիտորներ, ամբողջ աշխարհում հայտնի, հա, որոնց բոլորը լսում են, ունեն լուրջ գիտնական ու բոլոր ազգերը, կարծում եմ, այսինքն մենք դրանով ոչ մի ձև չենք առանձնանում, այսինքն շատ քիչ ազգեր կան, որ չեն կարող պարծենալ իրենց բան, այն չի ենք մենք դա սարքում ինչ-որ յուրահատկություն ու ամբողջ աշխարհին ասում ենք այ հայերը, մենք վերջին, միգուցե դա փոքր ազգի կոմպլեքս է, ինչ է, էլի։ Ես չեմ ասում, ես լրիվ համաձայն եմ ձեր ասացի հետ, կա այդպիսի ճշմարտություն, ես գիտեմ, բայց ես իմ օրինակով եմ իրանց հետ շփվում, ես չեմ փորձում ասել Արարատ 73-ը, բան ես չեմ սիրում դա, ընդհանրապես չեմ սիրում, ես մտածում եմ, որ դրա ելքը լավ ուսումն է դպրոցական տարիքից սկսած, վաղվանից որ սկսենք մի 20 տարի պետք է երևի, եթե ոչ ավելի շատ, եթե ուզում ենք լավ քաղաքացիներ, լավ սերունդ, լավ աշխատողներ, լավ սպորտսմեններ, մեզ պետք է դպրոցից սկսել շատ խիստ, ու դպրոցի դասատուները պետք է շատ բարձր աշխատավարձ ստանան։ Ես կարծում եմ դուք արդեն ինչ-որ մի բան անում եք դպրոցում, այսինքն կարծում եմ, որ այդ հանդիպումները մենակ կարող է 30 հոգուց, չգիտեմ, 3 հոգու մեջ ինչ-որ մի բան փոխվի։ Գուցե ես դրան հավատում եմ, ես չեմ ուզում հետո ինչ-որ մի տարիքի հասնեմ ու ասեմ, բայց ես մի բան է ոնց որ չարեցիր, ինչի չարեցիր, չեմ ուզում զղջամ չանելուս համար։ Երկերկոցի մասին եմ ուզում մի քիչ խոսենք, ես իմացա, որ երկերկոցին շատ լուրջ եք վերաբերվում, անձամբ ընտրում եք երկերը, ինձ որ ձեր շատ անձնական պրոյեկտն է դա, ինչի է այդ լուրջությունը ու ինչի եք այդքան ներգրավված դրա մեջ, ինչի է դա կարևոր։ Մի քիչ միֆերի դասին է դա, հա, ինձ խափել են որ չէ, ես շատ լուրջ եմ վերաբերվում երկերկոցի հասկացողության ընդհանրապես, որ դա կա, շատ հաճախ ջահելները փորձում են ուրիշ ազգի երգեր երգել, լսել, մենք այդպես ֆենոմենալ հատկություն ունենք, ինչ որ Ամերիկա մի բան ծնվում, մենք ցույց ենք տալիս, որ մենք էլ այդ կարող ենք անել, բայց նա նրանն է,
նրա ստեղծած աղջիկ ջան, տղա ջան, նա այդ ապրել է, զգացել է, այդ ստեղծել է, դու ստեղից փորձում ես նույն բանը անել, դու հլը տես, դու քոնը ստեղծի, ստեղ ինչ տեսակ ես զգացել, ես հողն ու ջուրը քեզ ինչ են տվեքո, կյանքը, ապրածը քեզ ինչ ա սնուցել, որ դու ինչ ես հետ տալիս թեկուզ երկի տեսքով, մենք կրկնօրինակելու չեմպիոն ենք, բոլոր հարցերում. Երկերքոցը մի քիչ նոր երաժշտական տեսակով, հա, լինում են, որ տարբեր առանջիրովկաներ են լինում, հին, նոր, ուրիշ տեսակի բիթերով, ուրիշ տեսակի երաժշտությունով, երիտասարդներ են շատ գալիս, այսինքն գոնե մի բան կա ինձ համար, իմ կարծիքով. Ես իմ կարծիքը ոչ մեկին չեմ պարտադրում իհարկե։ Կա այս պրոյեկտը, որ ցույց է տալիս, որ գոնե այս մի բանը պահենք, էլի։ Հիշենք, իմանանք, թող լինի։ Կարող ես ավելի հետաքրքիր անել, արա։ Ինձ նաև պատմեցին, որ գնացել էիք ԱՄՆ հյուրախաղերով երկերքոցի, ու այդ ընթացքում, որ վերադառնում եք Հայաստան, պարզվում է, որ այլևս երկերքոցում չեք աշխատում դուք, ու ուրիշ մարդ է ձեր փոխարեն։ Նկարահանումների օրեր էր նշանակված, դե հեռուստատեսությունն է լինում, չէ՞, որ նկարահանման օրերը ես կողմ են մի քիչ շուտ է լինում, մի քիչ ուշ է լինում։ Ես նախորդ ճշտել էի ու պարզեց, որ նկարահանում չկա, ասեցի լավ, մի քանի օր ավել մնամ, հետո պարզեց, որ չէ, չեն տեղավորվում ժամանակի մեջ, պետք արդեն նկարեն։ Այդտենց մնացածը… Այսինքն զուտ տեխնիկական խնդիր էր դա։ Զուտ տեխնիկական խնդիր էր, երեք օր պետք է նկարեին առանց ինձ, բայց ես հենց առաջի օրը, ավելի շուտ երկրորդ օրը կարող է եւ ես նկարավել, բայց դե արդեն որ նկարում էին, ես ասացի շատ լավ, թող նկարանեն։ Գիտեք, իրականում հիմա հա փորձում ես մտածել, որ ինչի ինձ, ինչ բան, բայց ես հիմա լրիվ ուրիշ տեսակ եմ մտածում։ Ոնց։ Ես մտածում եմ, որ ով էլ լինի, տեղ թող դա լինի։ Դա շատ պետքական գործ է։ Չէ, բայց դա չնեղացրեց ոչ մի ձև, որ դուք այդքան… Այն պահին, հա, ինչ-որ խառը էմոցիաներ եղավ, ես էլ ինձ խառն եմ պահել, շատ շուտ էս հետաքրքիր պատմություններ կա դրա հետ կապված, հա, ձեր ասածն էլ ինչ-որ չափով ճշմարտություններ կան, բայց թողնենք այդ ամենը, որովհետև կարևորը ես էլ լինեմ, ես չլինեմ, այդ պրոյեկտը, այդ տեսակի, այդ կարգի, այդ ասելիքով, այսինքն քեզ ինչ-որ մի բանով անթաց հիշացնի, որ կա քո ելևեջը, կա օտարի, կա քո մելիզմը, խաղը, երաշտական ու կա թշնամու։ Հիմա դու երգում ես իրանց աղոթքը, որոնք իրանք ամեն օր աղոթում են այդ տեսակի, դու դա երգում ես քո ազգին ու այդ աղջկան ասում ես, որ դենց սիրում ես իրան։ Ինքը քո շարականները երգում է, այդ էլ քո աղոթքը երգելն է, չէ՞, չէ՞։ Ինչի ես դու իրանց այդ վերսում ասում ես, բան իրանցից լավ ես անում։ Ես շատ վատ է։ Ստեղ կուզեի զուգահեռ տանենք ձեր պապիկի Խորեն Աբրահամյանի կյանքի այդ հատվածի հետ, երբ որ Սունդուկյան թատրոնից իրեն անարդարացիորեն հեռացրեցին։ Դուք նմանացնում եք ձեր ճակատագիրը կամ ձեր կյանքը պապիկին, այսինքն ինչ-որ բաներ կրկնվում է ձեզ մոտ, թե չէ։ Ամբողջ կյանքը իր անունը կապված է լինելու ձեր անվան հետ, այսինքն ինչքան էլ ինձ թվում է փորձում եք դուրս գաք, որ դուք Խորեն Լևոնյանն եք, դուք առանձին անհատ եք, մեկ է միշտ այդ անունը կապվում, որովհետև ձեր պապիկն է, ու անվանի մարդա մեծ։ Ես նմանացնում եմ ոչ թե այդ ձեր ասած կապը, այլ այդ տեսակ մտածող մարդկանց կապն եմ նմանեցնում իրար, այդ տեսակ որակ ունեցող մարդկանց, այդ տեսակ աշխարհայացք ունեցող մարդիկ նման են իրար, ու իրանց կյանքում անընդհատ նույն բաները կրկնվում, ոչ թե կրկնվում, այլ նման են, այդ պրոբլեմները շատ հաճախ լինում է, երբեմն ինչ-որ մի բան է լինում ինձ հետ, դե ես փոքր եմ եղել, չեմ հիշում, հայրս ասում է նույնը, հորս հետ է եղել։ Ջոկեր ֆիլմն եք շատ սիրում, թե չէ։ Ընդհանրապես ես շատ-շատ ֆիլմեր եմ սիրում, ու սիրում եմ ֆիլմերի մեջ այդ վատ կերպարներին, ովքեր մենք ընդունված կարծիք կա, որ իրանք վատն են, միշտ իրանց կողմնակից եմ, նույն վրիժառուները, հա, մստից էլի, Մարվելի, ես այդ Տանոսը, որ խոսում է, ես շատ հավատում եմ իրան, ես իրա կողմից եմ, Տանոսը ճիշտ ասում, ասում է, կերակ ես երկրագունդը, քամել եք արդեն, հեսա վարի ա գնալու, իսկ երբ որ լինի այս հավասարությունը, որը ես եմ առաջարկում, սա գոնե մի քիչ երկար կգոյատևի, ու ինչ են ասում հերոսները ֆիլմի միշտ, ասում են, դու մեզ շանս տուր, մենք կփոխվենք, մենք սխալական ենք, այսինքն աշխարհին այդ մեսիջներն ա գնում, որ ժողովուրդ ժամանակն ա փոխվելու, կարող է սենց վատ բան լինի,
ca es bana meng pokhveng meng sxalakan enk okey sxalvel es vochinch hima pokhvelu zamanakna et joker myus en myus irank anta chisht baner en asum bet irank khaos chen stegtsum irank chisht baner en asum ankagh nranis du khaos es stegtsum tse che yete chisht baner es asum da aveli karevor a inknakhapeutsam zbaghvela aveli lav a chem kartsum menk anta portsum enk mes khapel բայց մինչև երբ այնքան ենք մեզ խափում դրա վերջի քաոսը ավելի ուժեղ է այդ խափեության քան այն որ ինչ-որ մեկը կանգնի ճիշտ ասի ես շատ սիրում եմ այդ բեթմենի մեջի Heath Ledger-ը որ մարմնավորել է այդ ջոկերին որովհետև այ ինչ խոսումը ճիշտ է ասում ես 300 սպարտացիներ ֆիլմը չգիտեմ ինչ հաջողությունը ժամանակը հետ տանք եւ փորձենք մենք դա նկարել իրանք չունենային այդ որովհետեւ յուրաքանչյուր նախադասությունը այդ ֆիլմում երբ որ իրանք ասում են դա պետք է չգիտեմ երևի մեր արյան մեջ մտնի անգիրանենք այդպես ապրենք չգիտեմ ես շատ եմ սիրում այդ ֆիլմը անկախ այդ սպեցեֆեկտներից այդ չգիտեմ ես միշտ տեսակ նկարահանած ես միշերից դու խնդրում եթե նայեք եւս մեկ անգամ այդ ֆիլմը ուրشادիր լսեք ինչ են խոսում ինչ տեսակի պետք է լինի տղամարդը, ծնողը, հայրը, եղբայրը, քաղաքացին, զինվորականը ու ոնց պետք է վերաբերվի իր երկրին, մանավանդ որ միշտ շրջապատված ենք եղել թշնամիներով, միշտ սիրտս դնեմ սրտիդ մեջ Վերջում ուզում եմ ձեզ կարճ հարցեր տալ ու կցանկանամ որ կարճել պատասխանեք այդ հարցերին Եթե Հայաստանից ինչ-որ մի բան միայն թույլատրված լիներ պահպանել, ինչը կպահպանեիք? Ինչ հրաշավոր մտքեր են ձեզ մոտ Հայաստանից մի բան թույլատրվում պահպանել? Հային, հայը, հայը, կապ չունի, հայը, հենց հայը, իմ ես ինչ-որ ես խոսում ենք այդ հայը, այդ տեսակի հայը, որ ուրել որ լինի, ոնց է լինի, նա շարունակելու է, իր բունը դնելու է, ու փորձելու է նորից ապրեցնել, նորից կյանք տալ, նորից ստեղծագործել, նորից ասել, որ մենք կանք ու պիտի լինենք իմ կարծիքով։ Ինչի մասին եք երազում։ Շատ բաների մասին եմ երազում, երազում եմ ֆինանսական հնարավորություն լինի ստեղծագործելու այն ինչի մասին մենք հիմա զրուցում ենք ու վստահ եմ ձեզ էլ անհանգստացրեց ինչ որ բաներ ինչ որ ես խոսում եի Ինչից եք ամենաշատը վախենում Հիմա որ ասեմ կստացվի կրկնվում եմ բայց այս պահին այդպես զգացի վախենում եմ չվախեցողներից ոնց որ սպարապետներ ասում անտարբերությունից երևի ու չվախեցողներից դրանք շուտ սարսափելի բան կա դրա մեջ Ինչպիսին է միջին վիճակագրական հայը։ Մենք այսօր երկար խոսեցինք իրականում, մոտավորապես, բայց ասենք որ փորձեք մի բառով, երկու բառով նկարագրել։ Ես կասեմ ինչպիսին կուզեի տեսնել, մտածող ու չհամակերպող։ Եթե ձեր կյանքին մնար 5 րոպե, ինչ կանեիք։ Երջանիկ կլինեի, որ իմանայի, որ մնացել է 5 րոպե։ Շատ հաճախ չենք իմանում, չէ։ Դամներ։ Շատ շնորհակալ եմ ձեզ խորհուրդ։ Ես եմ ձեզ շնորհակալ։ Հետաքրքիր ու խորը զրույց ստացվեց։ Ավել պակասի համար կներեք։ Վայլավալի, ինչի համար։ Շնորհակալ եմ ձեզ բոլորին, հանրային հեռուստատեսությանը, մի երկու խոսքել ես շնորհակալական ասեմ։ Հրաչին, Պետրոսին, Եվրոսկարեն ստանում էլ այդ տեքստերն եմ։ Գոլյային, Տիգրանին, Իշխանին, Անդրանիկին, խրխրում եք արդեն։ Դե լավ, ես էլ իմ ծնողներին եմ շատ շնորհակալ։ Շնորհակալ եմ Ծովինարին Մկրտչյան, որ հավատաց իմ ուժերին եւ ստեղծեց այս հրաշալի պրոյեկտը։ Ես էլ եմ շնորհակալ։ Մի քիչ եւ ակարող վիճակին կարողացավ լուսապոկրության մեքենայով ինձ հիմա դուրս սպասում եմ պետք է տանեմ։ Ապրեք։